Թուրքիան ԱՄՆ-ի ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում մարտի 4-ին քվեարկության դրվելի քայոս ցեղասպանության բանաձևի ընդունման դեմ պայքարի է դուրս եկել ողջ ճակատով։ Պաշտոնական Անկարան նախ հայտարարեց կոնգրեսականների կողմից բանաձևի ընդունման հնարավոր սպառնալիքների մասին։ Հիմա էլ գործի են անցել այս առնչությամբ հատուկ առաքելություն ստացած պաշտոնյաները։ Առաջիկա օրերին Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն մեկնելու է Միացյալ Նահանգներ ամերիկացի օրենսդիրներին նախազգուշացնելու հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևի ընդունման հնարավոր հետևանքների մասին։ Մինչ այդ Թուրքիայի արտգործնախարարությունը նախապատրաստվում է Ահմեդ Դավութոգլուն նախ հափշտակ է հայտնել 252-րդ բանաձևը ԱՄՆ կոնգրեսում քվեարկության դնելու փաստի առնչությամբ, ապա գրեթե կրկնել վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի 3 հնչեցրած խոսքերը։ Ակնկալում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը կմերժի տվյալ բանաձևը, որը կարող է վնասել Թուրքիա-Միացյալ Նահանգների հարաբերությունները, նաև կկասեցնի հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Երկրի ներքին ծանրագույն հարցերը չեն խանգարում նաև վարչապետ Էրդողանին մասնակցել բանաձևի դեմ աշխատանքներին։ Էրդողանը ապրիլի 12-ից 13-ին Վաշինգտոնում ներկա է լինելու էներգետիկ գագաթաժողովին։ Ինչպես հաղորդում են թուրքական լրատվամիջոցները, այսի ընթացքում առաջնահերթ է լինելու հայոց ցեղասպանության խնդիրը։ Այդ հարցը հատկապես ապրիլի 24-ին ավանդական հայտարարության հանգամանքը Էրդողանը քննարկելու է ԱՄՆ նախագահ Բարակ Օբամայի հետ։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը նպատակ ունի հանդիպել նաև հրեական լոբիստական կազմակերպությունների հետ։ Այս մասին նախնական պայմանավորվածություն ձեռք է բերվել Թուրքիայի դեսպան Նամըկթանի և ԱՄՆ հրեական հայտնի կազմակերպությունների ներկայացուցիչների միջև կայացած հանդիպման ժամանակ։ ԱՄՆ հայկական սփյուռքին հակազդելու համար Թուրքիան աշխատում է հրեական լոբիի աջակցությունը ստանալու ուղղությամբ, հատկապես այն պարագայում, երբ վերջերս ԱՄՆ-ի հրեական կազմակերպությունները հայտարարել էին, որ հայոց ցեղասպանության բանաձևի ընդունումը կասեցնելու հարցում այս անգամ իրենք ոչինչ չեն անելու, կապված իսրայելա-թուրքական հարաբերությունների վերջին զարգացումների հետ։ Իսկ մինչ այդ Էրդողանը շարունակում է սպառնալ Անկարայից։ Երեքշաբթի մեջլիսի իրկուսակցական խմբակցության առջև ունեցած ելույթում նա սպառնացել է եւ ժամկետ ներդրել Վաշինգտոնի առջև։ Հույս ունեմ, որ ներկայացուցիչների պալատում խելամիտ կվարվեն, հաշվի առնելով, որ այս հարցը պետք է պատմաբաններին թողնվի։ Ավելի ճիշտ կլինի ցեղասպանության ապացույցները ուսումնասիրել ոչ թե ներկայացուցիչների պալատում, այլ համալսարաններում ու արխիվներում։ Միացյալ Նահանգներ Թուրքիա հարաբերությունները զարգացման դրական փուլում է։ Ես վստահում եմ Օբամային եւ նրա խելամտությանը, ով ուշադիր հետևում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Այս թեմաների շուրջ կատարում Հիլերի Քլինտոնի հետ հանդիպեցի։ Առանձին խոսել ենք ու քննարկել վճարվելի գնի մասին։ Ճգնաժամից դուրս գալու համար կարճատև աշխատանքի համար ժամկետները երկարաձգեցինք։ Ժամկետը երկարաձգված է 6 շաբաթով, որն ավարտվում է մարտի 31-ին։ Միացյալ Նահանգներում ժամանակ չեն կորցնում հայոց ցեղասպանության բանաձևի քվեարկության դեմ աշխատանք ծավալելու նպատակով ԱՄՆ ուղևորված թուրք պատգամավորները։ Վերջիններն արդեն սկսել են կատարել առաջադրանքները։ Այսօր իբրև առաջին քայլ նրանք հանդես են եկել մամուլի ասուլիսով, որին մասնակցել է Միացյալ Նահանգներում Թուրքիայի դեսպան Նամըկթանը։ Պատգամավորները ներկայացրել են իրենց այցի նպատակը և կոչ արել կոնգրեսականներին հրաժարվել բանաձևը ընդունելու մտքից։ Ասուլիսում խոսել են թուրքական զույգ պատվիրակությունների ղեկավարները։ Շաբաթվաչին Վաշինգտոնը մեկնել արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի ղեկավարած նաև թուրք-ամերիկյան բարեկամության խմբի պատվիրակությունները։ Կայանե Ավետիսյան, Երկիրն այսօր։